Ձեր սանդղակով, ձեր ворթուն գնահատական տվեք, ով մասնակցել է պատերազմին՝ Դավոյանը, Սեյրան Օհանյանին։ Մեր կառավարությունում այնքան ինքնակնդադատություն կա, որ երբեք Հայաստանի Հանրապետության ոչ մի կառավարությունում չի եղել։ Ազգային ժողովում այս մասին ասած Խաղախացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Արփի Դավոյանը Պատգամավորը դիմելով անդիմադիր գործընկերներին, մասնավորապես Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանին, առաջարկեց գնահատական տալ 44-օրյա պատերազմի ժամանակ առաջնագծում ծառայած իր ворթուն։ Ձեր սանդղակով գնահատական տվեք ձեր ворթուն այս ամբիոնից։ Ասում եք, որ ճապից շատ երիտասարդացրել ենք զինվաճույերի ղեկավարությունը։ Վիգեն Սարգսյանին մենք չենք նշանակել, Դուք եք նշանակել։ Ուդելիկների մասին է խոսում, բայց մեր գործընկերները փաստեցին, թե բանակում ինչպեսի սնունդ է եղել։ Նշեց Արփի Դավոյանը։ Նյութի աղբյուրը առաջին է։ Ռուսաստանի Դաշնութան ՊՆ-ն հաստատել է, որ Ադրբեջանը հարվածային անոնտաչու սարքեր է կիրառել Արցախի ՊԲ դիրքերի ուղությամբ։ Հաղորդագրության մեջ նշում են, որ քայլեր են ձեռնարկել այլևս չկրկնվելու համար։ Ռուսաստանի Դաշնութան ՊՆ արձագանքը հուշում է, որ կա խնդիր Բաքվի հետ գուցե նաև անկարայի հետ միաժամանակ խնդիրը այն է որ արցախի պաբան հայտնել է օգոստոսի 12-ին շփման գիծը չեղկելու փորձի մասին եւ դա եղել է ռուսաստանի դաշնության պան քայլեր ձեռնարկելուց հետո դա եւս վկայում է բաքվի ու մոսկվայի կամ գուցե մոսկվա անկարա խնդիրների մասին TFP-ն չի ցباحարել, որ Էրդողանը ներկայումս խիստ զբաղված է Թուրքիայի ներսում արքա խնդիրներով եւ հնարավոր է որ առանձնապես զբաղվի հարցերով, որոնք ավելի շատ կարող են լինել Ալեիվի ընդհանրի հոգսերը։ Շատ հստակ է, Բաքուն դժգոհ է Արցախ սպառազինություն մատակարարելուց։ Այդ մասին հայտարարում են բաց տեքստով։ Նաեւ դժգոհում են Իրանիան ներնա տարների Արցախ գնելուց։ Շխտան կարծում են բավականին ծarzը։ Թուրքիան իհարկե դեմ չի լինի, եթե առաջ մղվի Բաքվի օրակարգը, սակայն terasevs արժը դիտարկել նաև հանգամանքը, որ Էրդողանի համար առնվազն այս փուլում որևէ հիմնարար նշանակություն չունի Արցախում հայկական ուժերի արկայությունը եւ սպառազինումը, եթե այնտեղ արկա է ռուսական զինուժը։ Դա Ալիևի համար գործնական առարկայական խնդիր է։ Էրդողանի համար ոչ՝ մյուս կողմից։ Ալիևը գիտե որ Էրդողանը այդ ու անդերց արդեն մենակ չի ողնի Պուտինի հետ սակայն Ալիևի համար հարցը նաև այն որ եթե դիմի ավելի շոշափելի ռազմական քայլերի Արցախի ուղությամբ նրանով փաստորեն ջուրը կգծի իր ներքին ամբողջ կարողությունը թե Արցախյան հակամարտության հարցը լուծել է հաղթական պատերազմով եւ կոնֆլիկտ այլևս չկա Այդ դեպքում նա պետք է կամ սկսի նոր մասշտաբային պատերազմ, իսկ դա նշանակում է արդեն Ռուսաստանի անմիջական ներկայության դեմ, կամ սկսի այդ ներկայության դեմ քաղաքական արշավ։ Իսկ դա Ալիևը սկսել է։ Դրա մասին են վկայում ռուս-ադրբեջանական ֆորցագիտական падգամավորական դաշտում փոխադարձ ճոշտ հայտարարությունները։ Տեղային սադրանքները Ալիևի այդ քաղաքական արշավի մաս են, գործիկ։ Հարցը այն է, թե Ռուսաստանը որքանով է պատրաստ այդ քաղաքական դիմակայությանը, թե քաղաքական տեխնոլոգիաների, թե հոկեբանականի ոճով։ Ինչու Իսրայելը դեռ կա։ Էն յութին կարծիքի հերապարակել։ Հրեական հարցին տանող պատկերը զգալիորեն ավելի բարդ է, քան հակասեմիտ, ցիոնիստ պիտակային հակադրությունը։ Իսրայելի անվտանգության խարիսը Միջուկային զենքի, Խդթրի, Իրաքան եւ Շինձու հանգամանքների մասին, որը առաչություն ունեն նաեւ Արցախում 2020 թվականի հակահայ եւ հակաիրանական արշավին, կարելի է կարդալ New York Times-ի խոշորագույն հત્રակցան «Քարտիկ բաժնում»։ 3 զետեղվածակնարկում, որը ներկայացնում ենք առանց զեղջերի։ Ամերիկան պետք է սկսի ճշմարտությունը ասել Իսրայելի միջուկային զենքի մասին։ Փիթեր Բեյնարդ Ամերիկյան քաղաքական գործիչները զգուշացան, որ եթե Իրանը, Տիրանը միջուկային զենքի դա միջուկային Տուրու դմբոցի պատճառ դառնա, միջին Արևելքում։ Սենատի ներկայիս նախագահ սենատոր Ռոբերտ Մենենդեսը դերևս 2020 թվականի մարտին կանխատեսում էր, որ Թեհրանին ստանալ ռումբ կարող են զենքի ավերիջ մրցավազք առաջացնել տարածաշրջանում։ Դեկտեմբերին տված հարցազրույցում Նորոնդին նախագահ Ջո Բայդենը նախազգուշացրել է նախազ որ եթե Իրանը միջուկային զենք ստեղծի Սաուդյան Արաբիան, Թուրքիան եւ Եգիպտոսը նույնը կցանկանան եւ վերջին բանը որ մենք կցանկանանք աշխարհի այս մասում տեսնել դրա միջուկային գործարույթն է նման հայտարարությունները այնքան սովորական են որ դժվար չէ կուլտալ դրանց խայծը զգուշացնելով որ Իրանը կարող է շրջել միջին Արևելքի միջուկային կարգավիճակը Ամերիկյան քաղ գործիչները ենթադրում են, որ այժմ այդ տարածքը միջուկա զերծ է, բայց այդ փիսինջը անշուշտ Իսրայելը արդեն միջուկային զենք ունի։ Դูก, դա ոչ մի պարագային չէ, կլսի Ամերիկայի առաջնորդներից, որոնք ամբողջ կեսդար անտեղյակություն են ձևացնում։ Այս խաբկանքը արժե զերկում է ԱՄՆ-ի ենթադրյալ նվիրվածությունը միջուկային զենքի չտարածմանը եւ աղճատում Իրանի շուրջ երկխուսությունը։ Ժամանակն է, որ Բայդենի վարչակազմը բացի իսկությունը։ Ամերիկյան պաշտոնյաները սկսեցին ց Taxնել Իսրայելական միջուկային զենքի իրողությունը այն բանից հետո, երբ Իսրայելցի առաջնորդները նրանցից taxրեցին դա։ Վաղ 60-ականների ընթացքում գրում է Avner Cohen-ը իր ամենավատ բախված գախնիկը էլեկտրոնային գրքում։ Վարչապետ Դեվիդ Բեն-Գուրիոնը մի քանանքան պանդ Պանդելե պանդել նախագահ Ջոն Քենեդին։ Թե դե Դիմոմա քաղաքում կառուցվող ռեակտորը բացառապես խաղաղ նպատակների է զարայում։ Երբ ամերիկացիները տեսուչներ ուղարկեցին այդ վայրը, իսրայելցիները հօրինել էին խորամանկ մի հնարք, որը ներառում էր դեպի Ստորգետնյա վերամշակման կործալող տանող վերելակները ཐակսնող արհեստական միջնապատերի կառուցում։ Տասնամյակի ավարտին գործը արված էր։ Իսրայելը արդեն տիրապետում էր միջուկային մարտագլխիկներին։ Այս հիստով Ռիչարդ Նիքսոնն եւ Վարչապետ Գոլդա Մեհրը եկան համաձայնության։ Ոչ Իսրայելը, ոչ Ամերիկան չեն ընդունի, որ Իսրայելը Միջուկային զենք ունի եւ Վաշինգտոնը չի բնից զենքը հանձնել միջազգային վերահսկողության։ Արդեն 50 տարի է ամերիկան քաղաքագահները հավատարիմ են այս զեղջումին։ Ամեն ուսանող գիտե, որ երբ 1979-ին Իսրայելը հնդկական օվկիանոսում միջուկային զենք փորձարկեց, Կարտերի վարչակազմը համերաշխեր։ 2009-ին երբ մի լրագրող հարցրեց Բարակ Օբամային, թե արդյոք նա գիտեր որևէ երկիր միջին արևելքում, որն ունի Միջուկային զենք, պարոն Օբաման պատասխանեց. «Չեմ ցանկանում յենթադրություններ անել»։ Ամբողջ աշխարհում շատերի մտքում ծիծաղ է առաջանում, երբ ամերիկացի դիվանագետները հայտարարում են, թե պաշտպանում են կանոնների վրա հիմնված կարգը։ Այս երեսպաշտությունը լրացուցիչ ուժ է տալիս այն իրանցիներին, որոնք հայտարարում են, թե Թեհրանը լավագույնս է հակադրվում իր տարածաշրջանային ախոյաներին։ Վերջապես, ամերիկյան իշխանությունների ապակողնորոշիչ լրրությունը կանխում է ամերիկայում առավել վստահելի բանավեճը, կապված իրանական միջուկային զենքի ռիսկերի հետ։ Ամերիկացի քաղաքական գործիչները սովորաբար ասում են, որ իրանական ռումբը էքզիստենցիալ սպառնալիք կլիներ իսրայելի համար։ Դա կասկածելի հայտարություն է։ Եթե նկատենք, որ Իսրայելը ունի միջուկային զսպող միջոց, որը կարող է իրարել օթում, ցամաքում եւ ծովում, այնուամենայնիվ շատերը հայտարարում են, որ վստահելի են համարում պաշտոնական ընդնումը։ Մերիլենդի քոլեջից Շիբլի Թելհամի անզգացրած վերջին հարցման համաձայն, հազիվ 50% է գիտե որ Իսրայելը միջուկային զենք ունի, аվելի մեծ բաժինը կարծում է, որ Ռումբ ունի Թեհրանը։ Նույնիսկ այն դեպքում, երբ Իրանական ռումը չպտի կենսապես բառնար Իսրայելին, ԱՄՆ-ն պետք է աշխատի կանխել ռումբի ձերբերումը դիվանագիտական ճանապարհով։ Եթե բանակցությունները վտանգված են, Բայդենի վարչակազմը պետք է որոշի ցեղարկել Իրանի ֆինանսական համակարգը խաթարող պատժամիջոցները, Իրանի միջուկային հնարավորությունների ստուգման դիմաց։ Բայց երբ այդ ջանքերը ցախողվեն, ու Բայդենի վարչակազմը բախվի հակամարտությանը, Իրանյան ռումբի դիմաց երկընտրանկին էական է որ մարտիկ իրազեկ ընտրություն կկատարեն կապված այն միջուկային վտանգի հետ որ կայ միջին արևելքում ԱՄՆ-ին ամենամոտ դաշնակիցի համար դա ավելի դժվար է լինելու անել երբ ամերիկյան իշխանությունները ոչ մի կերպ հրաπαրականորեն չեն ընդունում որ Իսրայելը միջոցներ ունի միջուկային հարցակումը վանելու համար Բայդենի վարչակազմը ուղակի չի ցանկանում ստիպել Իսրայելին հայարարվել միջուկային զենքից։ Այնուամենայնիվ, դա չի նշանակում, որ այն պետք է խաթարի Ամերիկայի հանդեպ միջազգային վստահությունը եւ խափի իր իշխողություն շղթելով իրականությունը։ Գույցը Իսրայելի միջուկային զինանոցի շուրջ առավելը վստահելի ներ ամերիկյան երկրությունը նոր շունչ հաուրտի միջուկազերծ արևելքի տակավին հերาวոր երազանքին նույնիսկ այն ժամանակ երբ դա տեղի ունենա բայց երկրությունը քաջալերական կլիներ կես դարյасից հետո parzapes լսել ամերիկայի առաջնորդներին որոնց ճշմարտությունն են bárbarum